Այո, տեսեք, ուրեմն ինչ տեղի ունեցավ, փաստացի պաշտպանության կոմը ներկայացրեց վերաքնիչ բողոքը, կարելի ասել շատ առնվետ քննարկում տեղի ունեցավ մեր առաջարկած ձևաչափով, իսկ չուչ է ներդատարանի կողմից, հարցու պատասխանի ձևով անցավ մեր վերաքնիչ բողոքի ներկայացումը, ինչը շատ մաչել էր և ավելի նախընտրելի բոլորի համար։ Մենք ներկայացրեցինք ամբողջ ծավալով, հիմնավոր կասկածի տեսանկյունից կալանավորման պայման հանդիսացող հիմքերի համատեքստում նույնպես շատ ծավալուն քննարկում տեղի ունեցավ և փաստացի վերահաստատեցինք մեր դիրքորոշումը առայն, որ այո, առկա չէ հիմնավոր կասկած առայն, որ Արմեն Չարչյանը առնչություն ունի իրեն վերագրվող հանցավոր առարկի կատարման հետ։ Եվ դրա հիմքում փաստացի պաշտպանության կողմը դրել է այն փաստարկը, որ չպետք է դատարանը, առաջացյալի դատարան հիմնավոր կասկածի հարցի տեսանկյունից քննարկման առարկա դարձներ և բացառապես հիմք ընդուներ քնիչի կողմից ներկայացված մոնտաժած ձայնագրությունը, որը միգուցե առաջի հայացքից տպավորություն ստեղծի, որ բարեր են օգտագործվում, որ պետք է գնաք ընտրություններին, մասնակցեք, չմասնակցելու դեպքում կոշտ վերաբերվում և այլն, միգուցե առաջին հայացքից դա ինչ-որ հարկադրանքի տարեր պահոնակում է, սակայն պաշտպանության կոմի տրամադրված տեսաձայնագրության մեջ, մասնավորապես պարոն Չարչյանի խոսքի վերջաբանում, հստակ երևում է, որ պարոն Չարչյանը իր աշխատակիցներին ասում է, որ անկախ նրանից ընտրություններին կմասնակցեք, X անձը կգնա ընտրության, թե չի գնա, իսկ Y անձը կընտրի այս կամ այն ուժին, որևէ ռեպրեսիա, որևէ բացասական հետևանք այդ հանգամանքը չի առաջացնելու։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ հիմնավոր կասկածի տեսանկյունից, չէ՞ որ խոսքը գնում է ողջամիտ հիմնավոր կասկածի մասին, իսկ ողջամիտ հենց եզրույթը ենթադրում է, որ առաջացյալի դատարանը պետք է այն փաստական տվյալները, որոնք որ տրամադրված էին, գնահատեր ամբողջ ծավալով, ոչ միայն հիմք ընդուներ և գնահատեր բացառապես քնիչ կոմից տրամադրված ձայնագրությունը, որը կրկնում եմ խոսակցության բովանդակության մի մասն է կազմում, այլ նաև պետք է գնահատեր տեսաձայնագրությունը, որը որ ներկայացրել էր պաշտպանության կողմը։ Եվ մենք վերաքնիչ քրեական դատարանի առջև հենց այդ հարցը բարձրացրեցինք, որ հիմնավոր կասկածը այնքանով չկա, այնքանով պատշաճ չի գնահատվել դատարանի կողմից, որ առհասարակ չի ընդունվել և գնահատման չի արժանացել մեր կողմից տրամադրված տեսաձայնագրությունը, որը առհասարակ հիմնավոր կասկածը հերկող է։ Ինչ վերաբերում է հիմքերի մասով, դե քանի որ առաջացյալի դատարանը արձանագրել էր բացառապես քնությանը խոչընդոտելու հիմքը, մենք շատ ծավալում քննարկում դրա վերաբերյալ ունեցանք և դատարանին շատ հանգամանալիս ներկայացրեցինք մեր փաստարկները։ Ուրեմն տեսեք, դատարանը ի սկզբանե առաջացյալի դատարանը արձանագրել էր, որ մնալով ազատության մեջ Արմեն Չարչյանը պարտադիր վկաների վրա ազդեցություն կգործադրի իր համար ցանկալի ցուցումներ ստանալու տեսանկյունից։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ բացի այն հանգամանքից, որ գործով արկայն վկաներ, չէ որ մենք գործի մեջ ունենք տեսաձայնագրություն և ձայնագրություն, որտեղ պարոն Չարչյանի կոմից արտահայտված բոլոր բառերը, առհասարակ խոսակցության ողջ բովանդակությունը արտացոլված է։ Հետևաբար նման օբյեկտիվ ապացույցի փաստական տվյալի պայմաններում որևէ մեկի վրա ազդեցություն գործադրելու նպատակ չի կարող լինել և քննությանը խոչընդոտելու հիմքը իրատեսական չի կարող լինել, որտեղ պատկերացնում ենք հետևյալ իրավիճակ, պարոն Չարչյանը որևէ մեկին վկաներից ասի, այ կգաս այսպես ցուցմունք կտաս, սենց բառեր կօգտագործես, և այդ վկան գա այսպես ցուցմունք տա, բայց չէ որ ձայնագրության և տեսաձայնագրության մեջ ամբողջ խոսակցությունը արտացոլված է, այսինքն հետագայում այդ վկայի ցուցմունքը հավաստիության և արժանավորության տեսանկյունից կարող է գնահատվել և չընդունվել և հետագայում գործի համար որևէ նշանակություն չունենա։ Հետևաբար այս պայմաններում այստեղ քնությանը խոչընդոտել բարձր ռիսկի մասին հոսք առհասարակ չի կարող գնալ։ Դե դատախազը ներկայացրեց իր փաստարկները մեր վերաքնիչ բողոքի վերաբերյալ, շատ անհիմն փաստարկներ ներկայացրեց, այնպիսի տպավորությունը, որ դատախազությունը առհասարակ շուտ ցայտնոտի մեջ է գտնվում, որտեղ շատ լարված էր խոսում և առհասարակ անհասկանալի էր դատախազի ամենավերջում դրսևորած վարկագիծը, կբացատրեմ թե ինչու, որովհետև պայմանավորվածություն այսպես ասած ձեռք բերեցին կողմերը և դատարանը, որ ժամը 6-ից հետո կարող ենք շարունակել մեր աշխատանքը և դատարանը կարող է լսել բոլոր կողմերին և ավարտել այսպես ասած բողոքի քննությունը։ Ճիշտ է, որոշում կայացնելու տեսանկյունից դատարանը նշեց, որ այսօր այդ օբյեկտիվ հնարավորությունը չունի, բայց այնուամենայնիվ արձանագրվեց, որ կարող ենք բողոքի քննությունը այսօր ավարտել։ Դատախազը չարարկեց, այսինքն մենք շարունակեցինք 6-ից հետո աշխատել, սակայն մի պահ դատախազը ինչ-որ հոգեվարքի մեջ հայտնվեց, ինչ եղավ իր հետ, հա, նեղացավ միգուցե, հայտարարեց, որ չի ցանկանում այլևս բողոքի քնությանը այս պահին մասնակցել, աշխատանքային ժամը ավարտվել է և նա ցանկանում է իր դիրքորոշումը հաջորդ դատական նիստին այսպես ասած ավարտել։ Պարոն Վարդևանյան,
Հովհաննեսյանը շատ ճիշտ նկատեց դատական նիստի ժամանակ, որ դատախազի կողմից ցուցաբերվող նման վարկագծը միանշանակ պաշտպանության բնույթ է կրում, անհասկանալի է թե ինչով է դա պայմանավորված։ Ես ուղղակի նաև հայտարարությամբ հետագայում պարոն Վարդևանյանին լրացրեցինք, որ ի վերջո պետք է հասկանալ մի շատ կարևոր հանգամանք. Ազատության իրավունքը դա սպիտակ թերթի վրա սև տառերով տպագրված երևույթ չի։ Եվ ես միանշանակ վստահ եմ, որ դատախազի համար այդ բարձր արժեք ունեցող իրավունքը երևույթ է, այդպես պատճառով նա նման վարկագիծ դրսևորեց, չէ՞ որ անձը գտնվում է անազատության մեջ, անձը ունի համապատասխան առողջական խնդիրներ, այս վերջերս նրա նկատմամբ բժշկական միջամտությունը տեղի ունեցել, եւ այս ամեն ինչի մեջ այս ամբողջի հանդերձ դատախազը ասում է, որ չի ցանկանում բողոքի քննությունը շարունակել, այն հաշվառնելով այն հանգամանքը, որ նրա աշխատանքային ժամը ավարտվել է։ Այո, արդյոք նման պայմաններում անձի ազատության իրավունքի նկատմամբ չի ցուցաբերվում դատախազի կողմից ձևականացված մոտեցում, չէ՞ որ առաջի հերթին այդ իրավունքի նկատմամբ հարգանքը միջ դատարանը պետք է ցուցաբերի հենց քրեական հետապնդման մարմինների ներկայացուցիչները, քնիչը, դատազը։ Քնիչի մասով կարող ենք ասել, որ նման վերաբերմունք, լավ վերաբերմունք ազատության իրավունքի նկատմամբ դրսևորվում է։ Համենայն դեպս նրա վարկագիծը շատ պատշաճ է, բխումը բացառապես օրենքի։ Իսկ դատախազի մասին նման բան չեն կարող ասել։